որ տանը մենակ ես մնում, որ էլ ոչ ոք չկա, ինքդ քո հետ որ խոսում ես, հիշում ես անցյալդ, ինչքան մեղք ես գործել, ինչքան կյանք ես խլել։ Ես կորցրիր Անետին։ Չէ, առանձնացա վերախոսով խոսալու, հետո արագ-արագ գնաց, ոչ մի բան չասաց։ Իսկ չես տեսել ով է զանգել։ Անգել, Անգել, Անգել։ Մերի, հիմա տպավորություն է, որ ինչ-որ բան ես ուզում ասես, բայց սուս ես մնում։ Արն, ինձ թվում է Անգելը հղի է։ Էլ բան չի մնացել խոսելու։ Ամեն ինչ պարզից էլ պարզ է։ Ինձ լսի։ Գործն ես ուզում անես։ Էդ էլ ինձ շատ է ջղայնացնում։ Անգելինային նկատի ունես։ Հա։ Ուրեմն լսի ու ականջի տող արա ամբողջ կյանքիդ ընթացքում։ Դու ոչ մեկ ես, որ փորձես ինձ Անգելինայի կողքը դնելու հարցը քննարկել։ Անգելինա ջան, ձեզ համար շատ ուրախալի լուր ունեմ։ Դուք հղի եք, շնորհավորում եմ։ Վերջին զանգ այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։